Ողջույն, հարգարժան հետևորդներ, այս ձևաչափով շարունակում ենք քննարկել Հայաստանի ներքին եւ արտաքին հիմնարար կարեւորության հարցեր։ Կոռուպցիան Հայաստանում դեռևս համակարգ է, դատական, դատախազական, քննչական եւ ազգային անվտանգության մարմինների ներսում արմատավորված համակարգ։ Այս համակարգն է, որ տարիներ շարունակ ոչ թե բացահայտել է հանցագործությունը, այլ դարձել դրա ցինիկ ծածկողը։ Մարդու իրավունքների Եվրոպական դատարանը սեպտեմբերի 18-ի որոշմամբ իրավական քարտեզի վրա հստակեցրեց եւ ամրագրեց պետական մակարդակով սահմանադրական կարգի դեմ ուղղված հանցագործություն, հստակ մատնանշելով ոչ միայն կատարողներին, այլև քաղաքական ու իրավական պատասխանատուների ողջ շրջանակը։ 17 տարի առաջ գործված այս հանցագործությունը, որի հետևանքով քաղաքացիներ են սպանվել, խոշտանգվել, ենթարկվել ապօրինի հետապնդումների, բանտարկվել, այսօր դեռ չունի ոչ մի ներպետական իրավական արձագանք։ Հեղափոխությունը հեռացրեց իշխանությունից գլխավոր մեղավորին՝ Սերժ Սարգսյանին, ով 7 տարվա մեջ մի օր, մի օր անազատության մեջ չի անցկացրել, բայց չքանդեց այն հովանավորչական եւ ապօրինությունը պաշտպանող դատաիրավական բուրգը, որը նա տարիներ շարունակ կառուցել էր։ Այսօր հրապարակներում հանդես եկող բազմաթիվ քաղաքական դերակատարներ դեռևս պաշտպանված են իրենց անցյալի քրեական գործերից հենց այդ նույն համակարգի միջոցով։ Սա արդարադատություն է, թե մեղավորների միջև պատասխանատվության փոխանցման թատերական բեմ։ Սա կոռուպցիա է, որը ոչ միայն թալանել է պետությունը, այլև խլել է մեր ժողովրդի արդարադատության իրավունքը։ Եթե պետական ապարատը չի համարձակվում դիպչել կոռուպցիայի արմատներին, դատավորների, դատախազների եւ իրավապահ մարմինների ներսում, ապա որևէ համայնքապետի, որևէ քաղաքապետի ձերբակալություն չի կարող դառնալ համակարգային պայքար կոռուպցիայի դեմ։ Այն վերածվում է հասարակական վրդովմունքը մեղմելու, թուլացնելու միջոցի միայն։ Իսկ իրական խնդիրը մեկ-երկու պաշտոնյաների մեջ չէ։ Մեր դիմաց կանգնած է ամբողջ դատաիրավական քաղաքական կլան, որը դեռ ապրում է նախկին ռեժիմի ներշնչած մեխանիզմներով եւ ամենակարևորը՝ մտածողությամբ։